Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն արդեն 1 անգամ գրավոր պատասխանել է կոռուպցիայի կանխարգելման հարցերով հանձնաժողովին։ Ինչպես հայտնի է, ժողովուրդ օրաթերթի հրապարակման հիման վրա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը 2019 թվականի դեկտեմբերին վարույթ էր հարուցել քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից անհամատեղելիության պահանջների առերևույթ խախտման հատկանիշներով։ Ժողովուրդ օրաթերթը 3 հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանից փորձեց պարզել, ինչ ընթացքի մեջ է վարույթը և երբ որոշում կկայացվի։ Մեր զրուցակիցը փոխանցեց, որ ընթացքի մեջ է ուսումնասիրությունը, քաղաքապետանից բացատրություն են ուզել, առաջին անգամ գրավոր ներկայացրել է։ Նա նաև հավելեց, որ կրկին են հարցերով դիմել քաղաքապետին և սպասում են նրա պատասխանին, որպեսզի ուսումնասիրությունն ամբողջական լինի։ Հանձնաժողովի նախագահի խոսքով մինչև այս ամսվա վերջ որոշումը հայտնի կլինի։ Հիշեցնենք, ժողովուրդ օրաթերթը գրել էր, որ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը շուրջ 1 տարի օրենք է խախտել, մասնավորապես լրատվական միջոցը ձեռք էր բերել փաստաթուղթ Հայաստանի արդարադատության նախարարության պետական ռեգիստրի կայքից ներբեռնված, որից պարզ է դառնում, որ Հայկ Մարությանն իր պաշտոնավարմանը զուգահեռ նաև 2.5 ընկերության տնօրենն է, ինչը հակասում է Տիմ օրենքին։